Armenia հեռուստաընկերության եթերում շուտով կլինի սցենարիստ Դիանա Գրիգորյանի նոր «Սարի աղջիկ» հեռուստասերիալը։ Թերթկետեոն Լայֆի եզրություն Դիանան ասաց, որ մոտ մեկ շաբաթ է նկարահանումները սկսել են, նախատեսում են եթերում լինել սեպտեմբերի վերջից։ Յուրաքանչյուր նախագիծ սկսելիս պատասխանատվության զգացողություն և լուրջ տրամադրվածություն կա, այս անգամ ուզում ենք ցույց տալ հայկական լեռնաշխարհը։ Ցանկանում ենք այնպես անել, որ սփյուռքահայերը տեսնեն, կարոտեն ու հետ վերադառնան, գուցե հայրենի բնությունը նրանց տուն կանչի։ Ցույց ենք տալու մեր մշակույթը, մատուռները, ավանդույթները, սովորույթները, սկսած լավաշ թխելուց վերջացրած գինու փառատոնով։ Մենք նման նախագիծ երբեք չենք ունեցել, մեր ունեցած հետաքրքիր փառատոնները չենք նկարահանել, ավանդույթներ, սովորույթներ ցույց չենք տվել։ Անելու ենք ամեն ինչ մեր հնարավորության սահմաններում այդ ամենը գեղեցիկ ներկայացնելու համար, քանի որ այդ ամենը կազմակերպելն ու ներկայացնելը մեծ ֆինանսների հետ է կապված, ասաց նա։ Դիանայի խոսքով «Սարի աղջիկ» հեռուստասերիալ տարբերվող նախագիծ է։ Ես առհասարակ գիտեմ, թե ինչ է պետք անել բարձր վարկանիշ ունենալու համար, բայց յուրաքանչյուր նախագիծ սկսելիս կարևոր է, որ չկրկնես քեզ, չկրկնօրինակես մեկ այլ սերիալ, որևէ զուգահեռ չանցկացնես մեկ այլ երկրի արտադրանքի հետ։ Նախագիծը պետք է լինի քեզնից ծնված, հային, հարիր, հայի համար։ Նման նախագիծ ստեղծելը իհարկե բարդ է, այդ պատճառով մենք երկար ենք մտածում, օրեր չենք քնում, փորձում ենք անել ամեն ինչ, որպեսզի գոհացնենք հեռուստադիտողին։ Շատ եմ ցանկանում, որ ըստ արժանավույնը գնահատեք, որովհետև մեր ստեղծագործական խմբի բոլոր անդամները հիմա սարերում են քնում, նկարահանումներ իրականացնում են և քնում, արտանում են այնտեղ, ասաց Դիաննան։ Նա նաև ասաց, որ ցանկացած նախագիծ սկսել պետք է միշտ առաջ շարժվել ևս մեկ քայլով։ Սա հենց մեր ստեղծագործական ու դերասանական անձնակազմի որդի գրած բանաձևն է։ Յուրաքանչյուր նախագիծ իր սխալներն ունի, դրանք շտկելով, հեռուստադիտողի խորհուրդները լսելով առաջ ենք շարժվում։ Նա նշեց, որ նախագծի համար հայտարարել են օնլայն քաստինգ, որպեսզի բոլոր այն տաղանդավոր երիտասարդները, ովքեր նախկինում հնարավորություն չեն ունեցել մասնակցել քաստինգների, կարողանան ցույց տալ իրենց հնարավորությունները։ Ես հայտարարեցի, որ յուրաքանչյուր ոգով ոշտված է տաղանդով, երազում է դերասանի կարիերայի մասին, հասկանում է, որ ունի այդ բնությունը, կրթված է կամ ինքնուս կարող է նկարահանել էտյուդ և տեղադրել իր էջում։ Հազարավոր մարդիկ տաղանդավոր երիտասարդներ հենց այդպես են արել։ Այս քաստինգ իրականացնել հենց կարանտինային իրավիճակի նպաստեց, յուրաքանչյուր ճգնաժամային իրավիճակում պետք է կարողանաս լույս տեսնել, ասաց նա և հավերեց, որ սերիալի գլխավոր հերոսուհին Այդա Կարապետյանին հենց օնլայն քաստինգի միջոցով են ընտրել։ Նա ի դեպ Հայաստանի Հանրապետության մշակույթի վաստակավոր գործիչ Գագիկ Կարապետյան Թորնուհին է։ Ըստ Դիաննայի քաստինգին մասնակցող դերասանների ընտրությունը շատ բարդ է եղել։ Ես մերժել էի տարածված գեղեցկությունը, ինձ Սարի աղջիկ էր անհրաժեշտ, քանի որ նկարահանումների ընթացքում ներկայացնում ենք մեր վայրի և գեղեցիկ բնությունը։ Հետևաբար գեղեցիկ ու վայրի բնության մեջ պետք է անգամ հերոսուհին լինի բնական ու վայրի գեղեցկությամբ ու անպայման պարուհի լինել, որպեսզի կարողանար պարել մեր հայկական պարերը։ Այդ Ակարապետյանի հետ գլխավոր դերում են Թելման Խաչատրյանը, Կարո Հովանիսյանը։ Ինձ մոտ բոլոր կերպարներն են խաղարկային ու գլխավոր, ոչ գլխավոր կերպարներ իմ նախագծում չկան։ Ընտրել ենք ինչպես միշտ դերասանական պինդ կազմ։ Նախագծում են Հարություն Մովսիսյանը, Էմմա Մանուկյանը, Աշոտ Ղազարյանը, Ագնես Աշախնազարյանը, Արտաշես Ալեքսանյանը, Անի Քոչարյանը, Այդա Բաբաջանյանը, Արտաշես Մխիթարյանը, Ջուլիետա Ստեփանյանը, Անուշկա Մարկարյանը, Լիլիթ Բատալյանը, Անիտա Ավետիսյանը։ Սերիալում խաղում է նաև դերասան Նիկոլ Եղիազարյանը, ում հետ չէինք համագործակցել դիմակահանդես նախագծից հետո, ասաց Դիաննան։ Հարցին դերասանուհի Ժաննա Պուտուլյանը նախագծում ընդգրկված է, Դիաննան պատասխանեց. Ժաննա Պուտուլյանը այս նախագծում չի նկարահանվում, քանի որ նկարահանվել է մեկ այլ նախագծում։ Սիրելիներս, եւս մի երջանիկ օր, եւս մի հաջողակ օր եւ նոր սերիալի սկիզբ։ Բոլորիս հաջողություն այս հրաշալի պրոյեկտի սկիզբը սկսենք։ Աստված թող օրհնի այս պրոյեկտը, Աստված թող պահապան լինի իր հրեշտակի տերերով։ Ամեն։ Բոլորիս հաջողություն։ Այո։